Ողջույն, եթերում երկխոսության լսարան հաղորդաշարի հերթական թողարկումն է քաղաքագետ Լևոն Շիրինյանի հետ կզրուցենք հայ-ադրբեջանական սահմանի լարվածության, ռազմական գործողությունների եւ երկրի անվտանգության խնդիրների մասին։ Ողջույն։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Պարոն Շիրինյան, ինչով էր պայմանավորված հրադադարի խախտումները հայ-ադրբեջանական սահմանին, նաև այն համատեքստում, որ Ադրբեջանը մշտապես ռազմատենչ հայտարարություններ էր արել, այդ դեպքում անակնկալ էր արդյոք։ Կարելի ասել անակնկալ էր օրվա գործողության մեջ, բայց դե ակնհայտ է, որ այն հակամարտությունը, ինչի մեջ ասում եք Հայաստան-Ադրբեջան, այնքան այն անակնկալ չի, որտեղ մենք խաղաղության պայմանագիր ըստ էության չունի նաև Արցախի հանրապետություն Ադրբեջանի հետ, չէ՞։ Հիմա ամենադժվար հարցը հետևյալի մեջ է, ինչու հիմա եւ ինչու այդ հատվածը։ Շատ դեպքերում քննադատության թիրախ դարձան եւ ներկա վարչապետը իր խաղաղասիրության անհասցե առանց նախապայմանների կոչերով եւ նաեւ նախկին վարչապետը, ով ասում էր, որ Ալիևի փոխարեն որ լիներ կհարձակվեր Հայաստանի վրա, քանի որ Հայաստանը անկազմակերպ քայքայված վիճակում է։ Ուրեմն հարցը բաժանենք երկու մասի։ Դիվանագիտների եւ քաղաքական գործիչների համար Թալեյրանի ասելով լեզուն մարդուն տված է քաղաքական գործի, որ մտքերը թաքցնի։ Այնպես որ վարչապետի հարցը հանեցինք, վարչապետ ասել եմ, ձեզ մոտ կրկնեմ Շիրակի մեզ համար հարազատ գոտիում, որ վարչապետի խաղաղասիրություն, ոչ խաղաղասիրությունը այսօր հայկական ժողովրդին եւ աշխարհին թնդանոթներն են ասում, այնպես որ այդ абսուրդ խոսակցությունը դրել են գողապետություն իր շահառուներով եւ գրչակներով։ Երկրորդ մասը հիմա ես ասեմ ինչի համար, որովհետեւ սա հայի համար տարօրինակ է թվում, թե ինչու համար, կարծես թե բայց այնքան է տարօրինակ չի։ Ուրեմն տեսեք, պատերազմի արդյունքով 94 թվին հրադադար կնքվեց եւ այլն, որոշ հարաբերական խաղաղության շրջան էր, բայց ովքեր որ այս մեր իրադրությունը գիտեն, որ մեր սահմանի Ադրբեջանի հետ ունեցած ամենաթույլ, ամենաանբարենպաստ հատվածը այն հատվածն է, որտեղ ռազմական գործողություններ են տեղի ունենում, որտեղ բարձունքների իմաստով, ուրեմն ադրբեջանական կողմը ինչ-ինչ բաների հետևանքով ուներ գերագայություն, որ այլևս չկա, այս վարչապետի ղեկավարած բանակի հրամանատարության տակ հայկական բանակ գերագայությունը 2 օր առաջ վերջացրել է։ Հիմա ինչու սկսվեց տարօրինակ է, չէ, բայց ես ասում եմ ճակերտներում տարօրինակ, ինձ համար խիստ հասկանալի։ Հենց հայ-ադրբեջանական հենց Հայաստան, հայը չի, սա արդեն Հայաստան-Ադրբեջանը միջպետական հարաբերությունների հետ է կապված։ Ուրեմն ես կարծում եմ, որ սադրեցին ռազմական գործող, իհարկե պատճառները շատ են, բայց պատերազմական գործողությունները սադրեց ուրեմն ջախջախված իշխանությունից հեռացված հայկական իշխանությունը իր լրատվամիջոցներով, որի մասին դուք խոսեցիք կոնկրետ Բաքրատյան Հրանտը, հայտարարում էր, որ կորոնավիրուսը Հայաստանը կերել է, քայքայված է, ինչպես ասում է Քոչարյանը, ինչպես ասում է Սերժ Սարգսյանը, ինչպես ասում են իրենց անձնական օգտագործման լրատվամիջոցները լրատվություն տարածողներով եւ ես գողապետություն ինչ որ ասում եմ նաեւ գումարած 5-րդ շարասյունը եւ իմ ասածի մեջ ոչ մի տարօրինակ չկա։ Հիմա միասնականության կոչեր են անում։ Հիմա միասնականությունն է, բանակը գործում է, թնդանոթներն աշխատում են, այդ միասնականությունը կարեւոր չէ, որ մենք աշխարհազորով կռիվ չենք անում։ Հիմա տեսեք ինչն է հարցը։ Եվ ահա պատերազմը սկսելու համար կամ չսկսելու, սա պատերազմական գուզեք ընթարում ասենք, ինչ ասենք, բայց պատերազմ է, չէ՞։ Հա, եւ զինտեխնիկայի լավագույն կիրառման օրինակներով եւ այլն։ Եվ այսպես խեղճ Արիֆը, Ալիևը, լսելով սրանց իր որակական գողապետությունը լենտեղ է, էլի, այդ մտածեց, ես կարծում եմ, որ Հայաստանը թուլացել է շատ, կորոնավիրուսը կերել է, Հայաստանի բանակը մանվելներից հետո շատ է թուլացել եւ այլն եւ այլն։ Ինչ որ ասում են, ասեցի ովքեր, հայկական կողմի մասին է խոսքը, որոնք փոքր սեգմենտ են, բայց որոնք լրատվության տերերն են հիմնականում։ Եվ այսպես էլի, 3 հատ էլ կին կա, որ գիշեր-ցերեկ Հայաստան անվտանգությունը թուլացնում են էկրաններին, կանչելով խոսելով եւ այլն։ Եվ այսպես
ես քաղաքագետ եմ եւ կարող եմ ասել աշխարհաքաղաքականություն առումով մարդը որոշեց, որ Հայաստան այն վիճակում է, որ ինքը պիտի գրոհում են որտեղ։ Գրոհում են ամենաթույլ տեղում, ամենավտանգավոր տեղում, որտեղ հաղթանակը հույս ունեն եւ ունեն գերագայություն։ Իրենք դիրքային գերագայություն ունեն, որը ստրատեգիական էր, տակտիկական չէր։ Եվ այսպես այս խեղճ հարիվը ուրեմն սադրվեց ուրեմն Բաքրատյանների եւ Կամարիլյայի կողմից։ Եվ ահա հարձակվեցին։ Իհարկե հայկական կողմի նպատակ ուրիշ էր։ Հայ ռազմական գործողություններ Ադրբեջանի կտապալի Հայաստանի իշխանությանը, ինչի ցկտում է այս 2-4 ամիսը ռևանշիստների։ Այսինքն հայ ռևանշիստները անգերծորեն լրատվություն տրամադրելով ողերիմ թշնամուն, որի միջոցով փորձում էին իշխանությունը տապալել, որտեղ ներսից չէր ստացվում, հարձակվեցին եւ բախտները փորձեցին եւ այդ խեղճ հարիվը անդունդում ընկավ։ Հիմա ես ասել եմ հումոր չի։ Ես լինեի Ալիևի փոխարեն Ռոզիս կհայտարեմ Բաքրատյանի եւ մյուսների նկատմամբ, ովքեր իրեն համոզեցին, որ հարձակվի, որովհետեւ դա հաղթելու ես։ Բայց մենք գիտենք, որ արդյունքը բոլորովին այլ է։ Այնպես որ այստեղ ես համարում եմ սա դրանք այն շրջանառվող խոսքը մեր վարչապետը այս հեղափոխությունից հետո եղած վիճակը ոչ մի կապ չունի անցյալի հետ։ Հետևաբար Փաշինյանի բանակը, որը գերագույն գլխավոր հրամանատարն է, գործում է, ես դա գիտեմ, հստակ, կանոնակարգված, հիերարխիկ, այսպես ասում են, այս ուրեմն գերագույն գլխավոր հրամանատար, բանակի ուրեմն պաշտպանության ուրեմն նախարար, գլխավոր շտաբի պետ իր շտաբով եւ բանակային կորպուս եւ հետո ուրեմն այստեղից որևէ օղակ դուրս հանելը, դեն վերջին ով որոշում է կայացնում հրամայում առանց որի կամքի ոչինչ չի կարող գիտենալ, այդպես ներկայացնել անհետեթություն, էլ չեմ ասում ուրիշ սուր։ Պարոն Շիրինյան, եթե համեմատենք ապրիլյան պատերազմի հետ հայկական բանակի գործողությունները, ինչպես կգնահատեք, ես իհարկե նկատի չունեմ մեր զինծառայողների արիությունն ու հերոսությունը, ամեն դեպքում դասեր քաղեցինք ապրիլյան պատերազմից։ Դե այսպես ասեմ, ապրիլյան պատերազմը ավարտվեց բարձունքի կորստով ստրատեգիական վարազատումբը կամ լելեթեփեն չէ, Սերժը հանձնեց եւ Ժիրայրին թույլ չտվեց որ հետ վերադարձնի եւ Թալիշի հատվածը, բայց բարձունք այստեղ պատերազմը արդեն, եթե պատերազմ է, ուրեմն շարունակվում է ստրատեգիական հանգույցի գրավումը, ուրեմն բացարձակ ակադիր է, չէ, հանձնել եւ վերադարձնել։ Կարծեմ մարզպետունին ով որ կարդացել այդ տարածքները դրա պատմական հուշերի մեջ այդ բաները կտեսնեն, այնպես որ երկրորդը ասեմ հետեւյալով, դուք եթե հիշում եք ապրիլյան պատերազմի ժամանակ ժողովուրդը շարժվում էր, չէ, հիշում եք այն պորտկումը որ եղավ, ինչից էր, որտեղ իշխանության եւ իր բանակի գերագույն գլխավոր հրամանատարի եւ մանվելների նկատմամբ վստահություն չուներ։ Այսօր մենք Երևանից եկել ենք եւ Երևանում ամբողջ տարածքը հանգիստ մարդիկ ինչու, որովհետև իշխանության եւ բանակի նկատմամբ կա վստահություն, այսինքն սրանք հակադիր բևեռներում հակադիր գործողություններ են։ Ես կարող եմ ասել սա ներքին իմաստով, եթե ձեզ հետաքրիր է։ Արտաքին իմաստով տեսեք Հայաստանի արժանապատվությունը աշխարհում ինչպես է վերականգնում, ժողովրդի հանգստությունը դա է նշանակում, ինքը վստահ է։ Մի դետալ։ Մեզ երկար ժամանակ համոզել են, որ չէ բանակի մեջ դե չկա ֆիզիկոս, չկա քիմիկոս, ինժեներ, ինչ որ գիտեք, էլի դա հաջություն։ Մենք ուրեմն մեր բանակը այնպիսի ճշգրիտ գործողություններով է իսրայելական արտադրություն ուղեղային կենտրոն խփել, հանել շարքից 30 միլիոնը քիչ բանն է, դա չի կարևոր այս պարագայում, այլ դա հաշվվում էր աշխարհում ամերիկյան, ռուսական բանակների համար անխոցելի ուղեղային կենտրոն։ Ես շնորհավորում եմ մեր ժողովրդին, մեր բանակին եւ այդ զենքը ստեղծողն են, դա զուտ մոդիֆիկացված հայկական զինտեխնիկա է, որի միջոցով հոդս ցնդեց Իսրայելի անպարտելի տեխնոլոգիական եւ նրա կիրառման հնարավորությունները։ Ուրեմն մնացածը չեմ ասում, 10-ից ավել այլ պիլոտներ բաներ, դա երկրորդական բան է։ Պարոն Շիրինյան, սա գիտության նվաճում է։ Հայկական կողմը կոշտ պատասխանեց այդ սադրանքին, առավելություն ունենալով երկու դիրքերում, դրանով էր պայմանավորված որոշակի լարվածության թուլացումը,
կամ պայմանավորված է արդյոք Բաքվի ցույցերով։ Ուրեմն տեսեք ինչ է լինում, Հասմիկ ջան։ Մենք պիտի քարտեզը ֆիզիկական, ես ընդհանրապես խորհուրդ եմ տալիս, ով ռազմական գործողություններ ուզում է հասկանալ, ֆիզիկական քարտեզ պիտի հասկանա։ Ով ուզում է քաղաքական կյանքը, քաղաքական քարտեզը պիտի ընկալի։ Հիմա եթե նայում եք ինչ է վերցվել, ինչն է հետ վերադարձվել, սա մերն է, վերադարձվել է, բայց հարց ինչի մեջ է։ Ուրեմն այդ բարձունքը, որը վերցվել է, ինքը վերահսկողություն ունի մինչև քուրընկած հատվածի նկատմամբ։ Քրի այս հատվածով Թիֆլիս, Բաքու, այդ մայրուղին, որը Միջին Ասիայի նաև մայրուղին է, չէ՞, գիտեք, երկաթգիծ, ջուր, նավային ինչ-որ բաներ, եթե կան, գազ, նավթ, զենքի փոխադրում եւ այլն, այս բոլորը կոմունիկացիոն այդ ամբողջ կապերն են։ Դա բանում կոչվում է, գիտության մեջ կոչվում է սահմանային երկրաքաղաքականություն, ով ուզում է Գոտման կա, ֆրանսիացի գեոստրատեգ կա, կարող է աշխատանքները կարդալ սահմանային այդ դիրքի նշանակությունը պետության համար։ Ըստ էության մենք ֆիզիկական իմաստով չէ, բայց իմ վաղուց դուք գիտեք, այսպես երազած կամ պրովոկանդած կամ բացատրած թեզիսին դեմ ենք հանդիման եկել։ Այսօր մեր բանակը այդ բարձունքից ըստ էության քրի ափին է, Հայաստանը դուրս է գալիս ապահով սահմաններ, ինչի մասին ժամանակին երազում էր եւ անում էր Արտաշես առաջին, այստեղ կարող եք Նիկոլ Փաշինյանին համեմատել Արտաշես առաջինին, որը պետությունը դեպի բնական սահմաններ է դուրս բերում։ Այսինքն սա շարքային բարձունք չի, ասեմ երկրորդ մասը, ուրեմն կոմունիկացիաների մասին ասեցի։ Ուրեմն սա Հայաստանի ստրատեգիական նշանակությունը քաշը շատ է բարձրացնում, որովհետև մենք դառնում ենք կոմունիկացիոն միջազգային այդ լրախոսի, այդ հոսքի ավտոճանապարհ եւ այդ բոլորի վերահսկողը։ Դրանք ուղիղ նշանառությամբ մեր ես չեմ ասում վաղը կանենք, բայց եթե մենք վիճակ առաջանա, այստեղից կարող ենք անել։ Երկրորդ մասը կա։ Ուրեմն այս հանգույցի վերցնելը մի քանի այլ կետեր ունեն բարձունքներ, դե զինվորականներ, ես չեմ ուզում հանրուկների մեջ մտնեմ, մի օր թող բանակային հրամանատարությունը կոնկրետներն ասի, ես թող չասեմ նման բաներ, մի քանի կետեր արդեն հանգույցների առումով փլվել է հանգույց, այսինքն այս կետով նաև մնացած դիրքերը թուլացել են Ադրբեջանի, իրար հետ կապի ֆիզիկական միջոցները վատացել են, եթե չասեմ, անհասանելի են դարել։ Սա էլ երկրորդ մասն է։ Իսկ այս պարագայում ռազմական լայնածավալ գործողություններ սպասելի է առաջիկայում թե չէ։ Ասեմ ինչի, թույլտվեք մի բան էլ ասեմ։ Այս դիրքը որ կամրանա, մենք արդեն անգումը նկատում ենք ինտենսիվության, եթե այսպես կնա։ Ուրեմն վերջապես մեր Շամշատինի նախկին շրջանի այդ սահմանամերձ գոտու ժողովուրդը շնչելու ազատություն ստացավ, կստանա, եթե ոչինչ որ ռումբեր են ընկել, հիմա ստացվել է, բայց Ադրբեջանը այդ ամբողջ տարածքի նկատմամբ նրանց զինվորների այս վերահսկողությունը կորցրել է, մենք Թոուզի եւ այլ ուղղությամբ վերահսկողության լայն հնարավորություն ենք ստացել։ Ես հույս ունեմ, որ մենք նորից այդ նման կետեր կվերցնենք։ Հիմա ձեր ասածին անդրադառնանք։ Ուրեմն այս ովքեր որ դե թուրքերին ասում են ոչխար են, բայց այդ ոչխարներն են կանել ոչխար չեն, որովհետև ինչի համար ովքեր քարտեզը նորից ասեմ հասկանում են Հայաստանի դիրքի դերի փոփոխությունը այսօր կովկասյան ռազմաքաղաքական իրավիճակի եւ այս բանի հանդեպ ռազմական այդ գոտու հանդեպ հիմա ճանապարհային գոտու հանդեպ այս ուրեմն բորբոքեց ադրբեջանցիները իրենց վզումը սեփական իշխանության դեմ եւ այն տարածվածը որ Ալիևներ սարքել չեմ հավատում եւ ընդհանրապես ես KGB-ի ոճի տված KGB-ական ոճի այդ բաների լրատվության ես չեմ հավատում ինչու որտեվ ովքեր հասկանում են երևի գոնե այդ ցուցարանի մեջ 10 հոգի հասկացել են ես ինչ կատարվեց հյուսիս արևմտյան հատվածում Ադրբեջանի որտեվ ոչ միայն հայկականի նկատմամբ կորցրին իրենց վերահսկ, այլ նաև իրենց է կորցրին եւ դա քաղաքական իրավիճակ է փոխում արմատապես։ Նաև Ռուսաստանի բարակը, որի մասին կփորձեմ ասել։ Եվ ահա այդ ցույցեր եւ այլն, բողոքի ակցիաներ, ել չեմ ասում, հիմա եթե մեր բանակի ղեկավարությունը, քաղաքական ղեկավարությունը իրադրության արժևորումով
մի քանի հարված հասցնի Ադրբեջանում կսկսվեն լայն հուզումներ եւ այն պետությունը, որ արհեստականորեն ստեղծվել է թյուրքական էթնոսի տիրույթ լեզգիների թալիշների հանդեպ, ուրեմն երկիրը կցնցի։ Ես առաջարկում եմ մեր բանակին գործողությունների գնալ, որովհետեւ այդ հրեշը կոնգլոմերատը գոնե փլուզվի, ֆեդերացիա դառնա։ Հիմա ռուսական կողմի հարցով ասեմ, իհարկե մենք հապկից դժգոհ ենք, պարտականությունները չի կատարում եւ այլն եւ այլն, այստեղ ռազմաբազան է, Գյումրի էլի, չէ, գիտենք այս հարցը, բայց 30 տարվա մեջ առաջին անգամ, հայ-ռուսական հարաբերություն հապկը ինչ կա, առաջին անգամ ուրեմն հապկը արձագանքել է։ Սերժի ժամանակ աղաչում էին չէր արձագանքում, ընդհանրապես չէր խոսում։ Այնպես որ մեր գործողությունները պարտադրեցին նաև հիշում եք Փաշինյանի ժամանակին առած հայտարարությունները, որ մենք նոր գաղափարներ եւ այդ չասեց, բայց ես ասեմ, որտեղ դե ինքը դա այդ բառը չի ասի։ Այդ մեռած իրական բովանդակությունից ուրիշ նպատակներ կառույցներ պետք է ռեֆորմի ենթարկենք եւ հայկական տեսակետը անցնում է։ Նա արձագանքեց։ Բայց հապկը արձագանքեց հավասարության նշան դրեց։ Բայց առաշարակ ընդհանրապես չէր արձագանքում։ Խուլուր լուր էր։ Այսօր դուք իրեն պարտին դեմ արեցիք, ինքը խոսեց։ Չի խոսում այն լեզվով, ինչ որ կուզեիք, բայց առասարակ ընդհանրապես չէր խոսում։ Հիմա տեսեք հարցը, հիմա ռուսական կողմի հետ է հարցը։ Եթե իրենք գեոստրատեգիական մտածողությունը շարժեն, ավանդական ռուսական սխեմաներով չմտածեն, իսկ պարտավոր են, պարպիտի գոհ լինեն, որ հայկական կողմը վերահսկողություն սահմանեց Բաքու-Ջեյհան, ուրեմն Բաքու, Թիֆլիս Կարս երկաթուղու նկատմամբ։ Եվ այն ինչի համար, դուք տեսնում եք ռուս-թուրքական հարաբերությունների մեղրամիս բաժանում են, ամուսնացածի պես են, մեկ գիշեր իրար հետ են քնում, մեկ իրարից բաժան են, հետո նորից միանում են եւ այլն։ Այս վիճակն էսպիսին է, եւ բարձր թուրքական կողմը բազար է անում եւ ռուսական գազի հետ խնդիր առաջացնում։ Եթե ռուսական կողմը լավ հասկանա, այն գազատարը, որ դառնում է անիմաստ եւ թուրքերը անդադ գները գցում են Ջեյհանի միջոցով, չէ՞։ Ուրեմն եթե ինքը լավ է հասկանում այս վիճակը, ընդունում է, որ մենք ոչ միայն մեր հարցն ենք լուծել, այլ նաև դաշնակցային պարտականություն ենք կատարել, սպառնալիք ստեղծելով գեոստրատեգիական, ուրեմն այս պայականում Էրդողանը մանևրի ազատությունից ռուսական գազի գնի լինել չլինելու հետ, ուրեմն ազատում, այնպես որ մենք այստեղ կատարում ենք, այսպես ասեմ, համաշխարհային քաղաքակրթական առաջընթաց դեր, եւ մեր ժողովրդին ես շնորհավորում եմ, շնորհակալություն եմ հայտնում իրական իմաստով վարչապետին, իր պաշտպանության նախարարին, գլխավոր շտաբի պետին, ուրեմն եւ կորպուսի հրամանատարին եւ չեմ ուզում անրանալ, նաեւ ցավակցում ենք բնականաբար հայրենիքի համար իրենց կյանքը տվածներին։ Գործողությունները կատարվել են այն մասշտաբով, այնպիսի գրագիտությամբ, կառավարման այնպիսի համակարգով, ես կարող եմ անուն տեղ չասեմ, ցնցում է առաջացնել ոչ հայկական բարեկամական ռազմական միջավայրերում։ Պարոն Շիրինյան, հաջողություն ցանկանանք։ Իսկ ինչպես կգնահատեք ԵԱԿ-ի արձագանքը եւ առհասարակ ինչ է առաջարկում մեզ խաղաղության նախապատրաստողները։ Ուրեմն տեսեք, մենք խաղաղությունը պատրաստում ենք մեկ, խաղաղության տերը մենք ենք, պարտադրողը մենք ենք։ Այստեղ ես աշակերտական տարիներից Վարդանիկից մի անեկդոտ եմ հիշում, ասեցիք հանկարծ հիշեցի, ասում է, եթե դու 10 կարտոֆիլ ունես, 10 էլ ընկերը տա, Վարդանիկ քանի կարտոֆիլ դառավ, ասում է, ընկեր Մարկո ասում է, խաշած է թե հում է կարտոֆիլ, ասում է, ինչ կարևոր Վարդանիկ, ասում է, եթե ասում է խաշած է, ես կուտեմ, թե չէ հերն էլ անեցած, ասում է, ինքը կարտոֆիլ կուտի, թե չէ, հերերն էլ անեցած, հերիք է նայել, ով ինչ է համաձայն։ Ես հիմա որ լինեմ, կարծում եմ, որ պայմանական եմ ասում, անշուշտ, ուրեմն նոր այս վիճակում նոր բարձունքներ գրավել է պետք ու վերջ մնացած երկրորդ ԵԱԿ-ը ինչ կասի, ՀԱՊԿ-ը ինչ կասի, մի բան կասեն էլ։ Իշքան կխփենք, այնքան լավ կխոսեն։ Պարոն Շիրինյան, հուլիսի 10-ին անվտանգության խորհրդի նիստում
Վարչապետը ներկայացրել է ազգային անվտանգության նոր ռազմավարությունը, փաստաթղթում նշվում է, որ Հայաստանի արտաքին քաղաքական առաջնահերթություններից է Ռուսաստանի Դաշնության հետ ռազմավարական դաշնակցային հարաբերությունների կայուն խորացումն ու ընդլայնումը քաղաքական, առևտրատնտեսական եւ անվտանգության ոլորտներում, Ռուսաստանի Դաշնության հետ ռազմաքաղաքական, ռազմատեխնիկական համագործակցությունը ինչպես երկկողմ, այնպես էլ բազմակողմ ձևաչափով Հայաստանն ակտիվորեն մասնակցում է ՀԱՊԿ շրջանակում իրականացվող համատեղ նախաձեռնություններին ի նպաստ անդամ պետությունների կողմից միմյանց շահերի արդյունավետ պաշտպանության եւ կառույցի ինստիտուցիոնալ կարողությունների զարգացման։ Այդ հինն է թե նորը։ Նորը։ Ուրեմն ասեմ հետևյալը, եթե մենք ուզում ենք հասկանանք, պիտի ասեմ, որ մի հատվածով ներկայացնելը սխալ տեսակետ է, չնեղանակ, ինչու՞։ Որովհետև այդ փաստաթուղթը գիտեմ, հավասարակշռված է եւ այլն, եւ այստեղ ուրիշ բան կա մեջը, այդ բոլոր կարդացեք լսեցին։ Ուրեմն այս առաջին անգամ է, որ մեր խնդիրների լուծումները տեղափոխված են ներս հերերն էլ անիծած, մնացածը երկրորդական բան, այսինքն մեր ժողովրդի ուշադրությունը բևեռացնում է սեփական պետության կայացման խնդիրների վրա, որը ունի ռազմաքաղաքական համագործակցություն տարբեր բլոկների հետ, տարբեր պետությունների եւ այլն։ Առաջին անգամ, ինչքան ես եմ հասկանում, ներքին գործոնին դրված է գլխավոր տեր։ Հերն էլ անիծած Բերլինի, իր կոնգրեսով, այս տարբերակով, ոչ թե չեմ ասում դրանք չլինի։ Այնպես որ եթե դուք դա ներկայացնում եք, այսպես ասեմ, ես այսպես եմ հասկանում։ Ինձ հետաքրքիր է այս պարագայում հնարավոր կլինի Գյումրեցի հայ կնոջ սպանած ռուսական ռազմաբազայի զինվորին պերման ենթարկել մեր դատարանը։ Դա դատական հարց է, դա պիտի չեմ դատարանից դա չի բխում, բայց ենթադրում է, որ բայց դա շատ ավելի հավասարակշռված է եւ շատ այսպես ասեմ, բազմաֆունկցիոնալ է դարձած, քաղաքականությունը պատկերացվում է ոչ թե կողմնորոշում Զանզիբարի, Նիգերիայի, ռուսական, թուրքական եւ այլն, այլ դա բալանսի քաղաքականություն է ներկայացված, որը բացառապես բխում Հայաստանի ազգային պետական շահերից։ Իսկ անշուշտ հիմա եւ կարելի է բերել, ինչքան կուժեղանանք, այնքան կպահանջենք, ինչքան ցույց կանենք թուլանալով, ինչպես էր ժամանակը, ոչինչ չի ստացվի։ Կգա մի ստախոս հերթական, որպես դատախազ, ուրեմն կպահանջի, կգոռա, կգնա, հետո երբ որ կասենք գողես, ավազակ թալանել ես, կփախնի մայր Ռուսիա, ուրեմն ոչինչ չի լինի։ Այս հուսանք, որ պետության ամրապնդումը կտվածի նման ճանապարհներ։ Պարոն Շիրինյան, եւ վերջում ներքաղաքական իրավիճակը ինչպես կգնահատեք, հատկապես այն միավորվող ուժերի համատեքստում, ովքեր պահանջում են իշխանափոխություն։ Ես այսպես ասենք, Նիկոլի թնդանոթներ խոսելուց հետո ինչ իշխանափոխություն, բարձ է որ իշխանության հեղինակությունը խիստ վարշացել է, բացարձակ սադրեցին, չէ, այդ ուժ կոչվածները սադրեցին պատերազմ Ադրբեջանի հետ։ Մյուս հարցը, պարոն Այնպես որ դա այլևս չկա։ Հիմա ասեմ ինչ է, Հայաստանում եւ նրա շուրջ մենք պիտի բացարձակ իմաստով նոր ռազմաքաղաքական եւ միջազգային իրադրություն առաջանում։ Այ հիմա նորը պիտի հասկանանք, դրանք անցյալու աղբանոցում են այդ գոյություն չունեն։ Եթե մեր ժողովուրդը հիմա էլ պիտի նրանց նկատմամբ ուշադիր լինի, ամոթ իրեն։ Պարոն Շիրինյան, Սերժ Սարգսյանի փեսան խոհանոցային տեսանյութերից անընդհատ մեղադրում է վարչապետին, նրա ընտանիքին, ինչու նա եւ շատ մարդիկ հանցանքների մեջ մեղադրվող մինչ այժմ հայրենիք չեն վերադարձվում եւ դատարանի առաջ չեն կանգնում։ Եվ առհասարակ ինչու իշխանությունը իրավաքաղաքական գնահատական չի տալիս անցյալին։ Ասեմ, ես իհարկե կարծիքս կարող եմ ասել, իշխանությունը իր փոխարեն կարող է պատասխանել, բայց ասեմ, որ այդ Գյումրիում հայտնի է, չէ՞, Ռուբենի հուշերից պատվալի վաղոն։ Այդ պատվալի վաղոն մտել է իր այմա դուրս է տալիս, բայց դա Ռուսաստանը չի հանձնում ուղիղ։ Այսինքն ինչպես չի հանձնում այն դատախազին, ինչպես չի հանձնում մյուսին, էլի։ Դա ես ենթադրում եմ սրանք Եթե գործակալներ չեն ռուսական, այլ ազդեցության գործակալներ են, ավազակություն արել են Հայաստանում, փախել են մայր հայրենիք եւ մայր Ռուսիա, իրենց մայր հայրենիքը նա է։ Հիմա
Իշխանություն ուժեղանա, կարծում եմ, այս հարցերը լուծելի են դառնում եւ իշխանությունը հանգստություն ստանա, որտեղ 2 տարի ֆորս մաժորային իրավիճակում են։ Չէ, սրանք նստեցին կորոնավիրուսի վրա հեծած հուպ էին տալիս, իշխանությունը տապալ են։ Էն էլ ինչ Ալիևը հարիվը դրա վրա սխալվեց, որ այլ Հայաստան գոյություն է, գնա հարցը լուծի գա, այն բանի նման, Մեսրա Մելիքի բաների նման։ Բայց որ մնացածը ինչու գնահատական չի տալիս, 2 տարբերակ կա։ Ես իհարկե ձեր նման գնահատականի կողմն եմ, բայց ես երբեք տա չեմ բնդել, ինչու։ Կան քաղաքակետ կոչվածներ, որտեղ գիշեր-ցերեկ տապենդում են, ինչու։ Որովհետև ես գիտեմ, որ Բիսմարկից ես շատ բան եմ սովորել դասականներից, եւ ասեմ գլուխ չեմ կողմ, ես ահռելի քանակությամբ ուսումնասիրություններ եմ կարդացել, արել եմ։ Պետությունը հարցեր է լուծում այնքանով, որքանով ինքը կայուն եւ ուժեղ է։ Հիմա արդեն ոչ մեկը չի խանգարի ժողովրդի ոգու վերականգնումով եւ այլնով դրանց հետ հարցը փակի։ Բայց վերջնական փակումը լինելու է ազգային ժողովի ընտրություններում։ Այստեղ է լինելու։ Այնպես որ հիմա կա երկրորդ հարցը, դե մենք աշխատել ենք Սարոյան եղբայրների տարբերակը չլինի։ Ինձ ենթադրում են, որ նոր իշխանությունը խուսափում է, ինչը որ գիտեք, չէ՞, դա Սարոյան եղբայրները այդպեսի բան չի եղել, այդ ֆոկուս է։ Հնարած է մեր գիտակցության մեջ Ռուսաստանի թերահանդրանքով ազգային երկպառակտման սերմը դնելու, բայց դա ֆիլմ է, էլի, ես լինեմ այդ ֆիլմը կարգել եմ, ճիշտ է, հիմա կասեն ես ոչ դեմոկրատ մարդ է, ֆիլմն արկել են, այնտեղ էս ինչն է խաղում, այո, դա պառակտման գիտակցություն դնելու, սա մարքսիզմի կոնֆլիկտային մտածողություն ներդնելու մասին է խոսքը, ճիշտ կլինի, որ դա այդ չցուցադրվի, բայց այդ սեգմենտը պետք է շարքից դուրս բերվի, գողապետության գլխավոր պատասխանատուները քրեական պատասխանատվությամբ ենթարկվեն, իսկ դրանց փաստաբաններն էլ, որոնք այս պրոցես սարքում են, պիտի դիտել Պեպոյից հիշում ես, չէ՞, փողով լացողները, որ Պեպոյի մեջ է կարծեմ, չէ՞։ 3 մանետանոց, որ ասում են, տանում են մազերն էին փետում, հիմա նայում եք փաստաբանական այդ խմբերին իրավաբանական ճագերտներում, սահմանադրական դատարան Քոչարյանի դատ, Էսմյուսի դատ, այդպիսի բան են սարքում, այսպես բան են սարքել։ Կարծում եմ, այս հաղթական աստված դա մենք կոնֆլիկտը վերջացնենք, դա վերջացրա չի, այս էտապը եւ մենք պիտի շուռ գանք պետականաշինության ոլորտում։ Այն ժամանակ կունենանք արդյունքներ։ Ես հիշեցնեմ, որ քաղաքագետ Լևոն Շիրինյանի հետ զրուցել էինք հայ-ադրբեջանական լարվածության, երկրի անվտանգության խնդիրների մասին։ Եթերում երկխոսության լսարաններ, հաջողություն։